Մենք ունենք 324 թիվը։ 100-յակների կարգում ունենք 3։ Դա կարող եք տեսնել նաև այստեղ։ Ունենք 1, 2, 3, 3 100-յակ։ Սրանք 100 քառակուսիներ են։ Տասնյակների կարգում ունենք 2, ահա նաև այստեղ 2 տասնյակը։ Եվ միավորների կարգում ունենք 4, 1, 2, 3, 4։ Սա կարող ենք գրել այսպես՝ 3 100-յակ, որպեսզի ավելի պարզ լինի։ 3 100-յակ, տասնյակների կարգում ունենք 2, այսինքն գումարած 2 տասնյակ, 2 տասնյակ, և միավորների կարգում ունենք 4, ուրեմն գումարած 4 միավոր։ Ահա, 3 100-յակ, 2 տասնյակ և 4 միավոր։ Դա կարող եք տեսնել նաև այստեղ։ Ահա այս բոլոր քառակուսիները միասին կազմում են 324 քառակուսի։ Հիմա եկեք 324-ից հանենք 10-ը։ Այսինքն մենք կհանենք 1 տասնյակ և 0 միավոր։ Գրենք 324 հանած 10-ը կլինի 300-յակ գումարած 2 տասնյակ գումարած 4 միավոր հանած 1 տասնյակ, 1 տասնյակ և հանած 0 միավոր, 0 միավոր։ Ինչ կունենանք։ Դե սկսում ենք միավորների կարգից։ Ահա միավորների կարգը 4 հանած 0, կունենանք 4 միավոր, ոչինչ չի փոխվի, քանի որ ոչինչ չենք անում։ Կգրենք 4, այստեղ կլինի 4 միավոր, միավոր, և քառակուսիներին էլ ձեռք չենք տա։ Հաջորդ կարգը 2 հանած 1, հավասար է 1-ի, այսինքն 2 տասնյակ հանած 1 տասնյակ, հավասար է 1 տասնյակի, 1 տասնյակ, և այստեղ ջնջում ենք մեր տասնյակներից 1-ը, ահա այս 1-ը կջնջվի։ Եվ 100-յակների կարգում, քանի որ ոչինչ չունենք անելու, ապա կմնա 3։ Դե ուրեմն ստացանք 314, այստեղ 100-յակ, 100-յակ և քառակուսիներին էլ ձեռք չենք տա։ Ստացանք 300-յակ, 1 տասնյակ և 4 միավոր, 314։ Սա հետաքրքիր էր, եկեք մեկ այլ թիվ հանենք 324-ից։ Եկեք 324-ից 10-ի փոխարեն հանենք 100, ահա նոր բացենք սկիզբը, 324, հանենք 100, այսինքն հանում ենք 1 100-յակ, 0 տասնյակ և 0 միավոր։ Սա էլ գրենք ինչպես նախորդը, գրենք 300-յակ, ահա, 300-յակ, գումարած, տասնյակներում ունենք 2 տասնյակ և միավորների կարգում 4 միավոր, 4 միավոր։ Ահա այսքանից մենք պետք է հանենք 100, 300-յակից հանենք 1 100-յակ, կստանանք 2 100-յակ։ Եկեք դա էլ այստեղ գրենք, 1 100-յակ, ունենք 0 տասնյակ, հանած 0 տասնյակ, և հանած, այստեղ հանածի նշանն ենք մոռացել, եկեք ուղենք դա, սա հավասար է, հանած 1 100-յակ, որպեսի հետո շփոթություն չառաջանա, և ինչ մնաց, հանած 0 միավոր, 0 միավոր։ Եվ այստեղ էլ գրենք 300-յակ հանած 1 100-յակ, կստանանք 2 100-յակ։ Եվ չենք մոռանում իհարկե քառակուսիները, այս 100-յակներից մեկը կջնջենք, ահա այս մեկը, և կմնա 2 100-յակ։ Անցնենք հաջորդ կարգին, 2 հանած 0, կստանանք 2, 2 տասնյակ հանած 0 տասնյակ, կլինի 2 տասնյակ։
Այսինքն այս քառակուսիներից էլ չենք ճնջում ոչինչ, եւ 4 հանած 0 հավասար է 4-ի։ Ունենք 4 միավոր։ Ահա, այստեղից էլ չենք ճնջի ոչինչ։ Ուրեմն ստացանք 324 հանած 100 հավասար է 224-ի, որն էլ հավասար է 200-իակ, 2 տասնյակ եւ 4 միավոր։